Իմ տղան Գևորգն է։ Լուսանկարը դարձավ ապացույց, Գևորգը ողջ առողջ է։ Ընկերների հետ հսկում է Արցախի սահմանի ամրությունը։ Ապրիլի 1-ից տղայի մասին լուր չունեին, Զանգելն անպատասխան էին մնում։ Պիտի չներ, որ բատալյոնից ինձ հետ կապվեր, կապ չունեցա, 1-2-3-րդ օրը նոր զանգ տվեց շատ արագ, ասեց Զանգել եմ, ձայնս լսեք, ամեն ինչ նորմալ է, չան հանգստանա, կապի խնդիր կա, չեմ զանգահարել։ Առաջնագծից ժպտացող տղաների լուսանկարը արագ դարձավ լրահոսում ամենաշրջանառվողը։ Գևորգն ու ծառայակիցները տղայի տանն են, հյուրասենյակի գլխավոր հյուրերը։ Հրաձիկ Գևորգ ապագա վիրաբույժ է վերադառնալու է ու շարունակելու է կրթությունը։ Բոլորը ինձ համար շատ հարազատ են, տարբերություն չկա, ես ինձ կարող եմ համարել բոլոր զինվորների մայրը։ Առաջնագծի ամենաթեժ օրերին ապրիլի 2-ից 6-ը կապ հաստատել չէին կարողանում Արեգի ծնողները։ Տղան Մարտակերտում էր տեղանունը, ամենաշատ հիշատակվողն էր լրահոսում։ Կարճ զանգ եղավ ապրիլի 6-ին, հետո էլի լուր չկար մինչև 10-ը։ Ու նորից լրահոսային քաոսի մեջ հայտնվեց ժպտացող զինվորների լուսանկարը՝ եռյակը Մարտակերտից։ Մեր մանկության տանգում ֆիլմից հատվածը հիշեցի, որ ասում է ժպտացեք ֆրոնտին ձեր ժպիտներն ապրեն։ Հիմա հակառակ վիճակն է, հիմա այդ ֆրոնտից ժպիտների կարիքը ունենք, որ տեսնենք, որ երեխեքը առողջ են, որ ինքնավստահ են, որ ժպտում են։ Արեգը տանկ խփել է, Լևոնին հարցնում է իր 15 տարեկան աղջիկը։ Իրանագետ Արեգը բանակում հակատանկային պայքարին է օգնում։ Ինչ կատարվեց ապրիլյան քարոռիա պատերազմի ընթացքում, որտեղ ու ինչ էր անում։ Անհետ կմնա մինչև զորացրվի, կես ամսից է վերադառնալու Արցախից։ Երբեք հեռախոսով նման կարգի խոսակցություններ մենք չենք ունենում, թե ինքը որտեղ է կոնկրետ, թե ինքը ինչով է այնտեղ զբաղված, երբեք ու խորհուրդ էլ չեմ տա որևէ մեկին նման բանով զբաղվել։ Առաջնագծից տուն կապը վերջին օրերին դժվար էր հաստատվում։ Տղաների համար վտանգավոր էր հեռախոսով խոսելը։ Այս օրերին շատերն էին տագնապած ահազանգում։ Տղաս մի քանի օր է չի զանգել։ Բարեբախտաբար նման շատ տագնապներ հանդարտվեցին դիրքերից ժպտացող տղաների լուսանկարների շնորհիվ։ Հայկական կողմից անհետ կորած է համարվում 1 զինծառայող։ Պաշտպանության նախարարությունը 24 ժամ հասանելի է զինծառայողների մասին տեղեկություն չշտելու համար։ Նազելի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։